Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը նախատեսում է կառուցել ամբողջովին նոր ու համեմատաբար մեծ տրամագծով պոչատար խողովակաշար։ Բացի այդ, ձեռնարկությունը ծրագրել է նաև կառուցել մասնակի շրջանառու ջրամատակարարման համակարգ։ Այս երկու խոշոր նախագծերը կոմբինատի արդիականացմանն են ուղղված։ Կոմբինատում նախընտրել են ոչ թե հին ու մաշված խողովակաշարը մասշտաբային հիմնանորոգել, այլ կառուցել լիովին նոր պոչատար խողովակաշար։ Վթարների ռիսկը նվազեցնելու համար որոշում է կայացվել նոր խողովակաշար կառուցել, արդեն 1200 մմ տրամագծի, նույնպես ներսից ներպատումային շերտով, որը կդառնա արդեն կդառնա հիմնական խողովակաշար։ Տրամագծով ավելի մեծ ու գործողի համեմատ որակյալ պոչատարը կհամարվի հիմնական, այլ ոչ թե պահուստային, նշում է կոմբինատի տեխնիկական տնօրեն Արման Վարդանյանը։ Մենք այժմ այդ ջուկերային անցումների հատվածներում ունենք 3-ական խողովակաշար, մեկը դա հիմնական խողովակաշարն է 1000 մմ տրամագծով, որոնք ներսից պատված են հատուկ կայուն նյութով, ներպատումով, որը թույլ չի տալիս, որպեսզի խողովակաշարը արագ մաշվի։ Իսկ մնացած երկու խողովակաշարը դա 2-700 մմ-անոց խողովակաշարեր են, նրանք այժմ մեզ ծառայում են որպես պահեստային։ Երբ որ հիմնական խողովակաշարը վերանորոգվում է կամ վթար է տեղի ունենում, այդ ընթացքում այդ երկու խողովակաշարերը ծառայում են որպես հիմնական խողովակաշար, մինչև որ վերանորոգումը կատարվի։ Հիմիկվա պահեստային խողովակաշարերը 700 մմ-անոց արդեն դեմոնտաժ կանեն, քանի որ նրանց կարիքը էլ չի զգացվի։ Պոչանքը ֆաբրիկայից մինչև պոչամբար ինքնահոս եղանակով հասնում է 34.5 կիլոմետր երկարությամբ ձգվող պոչատարով։ Այն անցնում է խիստ կտրտված խորը կիրճերով, թունելներով ու դյուկերներով։ Կոմբինատի պատմության մեջ մեծամասամբ վթարները տեղի են ունեցել հիմնականում դյուկերային անցումներում, դրանց նպաստել է նաև աշխարհագրական բարդ դիրքը։ Ուսումնասիրություններն ու փորձը հաշվի առնելով մասնագետները ընտրել են առավել բարդ թեքություններով հատվածները։ Նոր խողովակաշարը կկառուցվի հանքարդյունաբերության ժամանակակից չափորոշիչներով եւ բարձր սեյսմակայունությամբ։ Հաշվի առնելով, որ ամենառիսկային հատվածները ջուկերային անցումներն են, նախկին խորհրդային ժամանակներում այդ երրորդ ջուկերից ազատվել են նոր թունել կառուցելով։ Եվ եղել է նման ծրագիր նաև երկրորդ ջուկերից ազատվելու համար, այդ ծրագիրը կիսատ է մնացել խորհրդային միության փլուզման հետևանքով, այժմ մենք նաև ցանկանում ենք վերականգնել այդ ծրագիրը։ 34.5-ից ընտրված մի քանի կիլոմետրի հիմնանորոգումը կբավարարի բնապահպանական խնդիրներից խուսափելու համար, նշում է Արման Վարդանյանը։ Նախատեսում ենք վերակառուցել այդ 34 կիլոմետրից մոտ 5 կիլոմետրը, 4-8 կիլոմետր։ Դա այն հատվածներն են, 3 հատված են, որտեղ պոչատարը անցնում է խորը կիրճերով, ձորերով եւ հետեւաբար հնարավորություն չկա անցկացնել վաքերի միջոցով, այդ պատճառով այդ հատվածներում անցնում են այսպես կոչված դյուկերային անցումներով։ Կառուցվելիք նոր պոչատար խողովակաշարը կունենա արտահոսքի ռիսկից պաշտպանության լրացուցիչ համակարգ։ Այս փաստը շրջակա միջավայրի վրա հնարավոր ազդեցության նվազեցման եւս մեկ երաշխիք է։ Եվ քանի որ տրամագիծը մեծացնում ենք, հետեւաբար արագությունը նաեւ նվազելու է, հետեւաբար մաշվածությունը նույնպես նվազելու է։ Հաջորդ բնապահպանական կարևոր նախագիծը մասնակի շրջանառու ջրամատակարարման համակարգն է։ Խտացուցիչ կոչվող նոր կառույցը նպատակ ունի առավել արդյունավետ դարձնել արտադրությունում ջրի կառավարման ծրագիրը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 1 տոննա հանքաքարի մշակման համար բնությունից վերցնում է 2 խորանարդ մետր տեխնիկական ջուր։ Կորզումից հետո հանքաքարի մնացորդներն ու տեխնիկական ջուրը միախառնվելով վերածվում են հյուսի եւ հոսում դեպի պոչամբար։ Իսկ նոր խտացուցիչը գործընթացը առավել արդյունավետ կդարձնի։ Տարեկան վերամշակում ենք 22 միլիոն տոննա հանքաքար, նշանակում է, որ տարեկան բնությունից վերցնում ենք եւ ուղարկում ենք պոչամբար մոտավորապես 45-46 միլիոն խորանարդ մետր ջուր։ Մեր նպատակն է այդ ջրի մի մասը հենց հարստացիչ ֆաբրիկայի մոտ վերցնել խյուսի մեջից եւ նորից հետ ուղարկել ֆաբրիկա օգտագործել վերամշակման համար։ Խյուսը խտացնելու ենք մինչեւ 40% ջուրմասնիկներ, ինչը կնշանակի, որ տարեկան մոտ 12-ից 15 միլիոն խորանարդ մետր ջուր հենց ֆաբրիկայից դուրս գալուց հետ կվերցնենք եւ հետ կուղարկենք ֆաբրիկա, կօգտագործենք եւ դա չի գնա պոչամբար եւ ամենակարևորը այդ 12-15 միլիոն խորանարդ մետր ջուրը բնությունից չենք վերցնի։
50 մետր տրամագծով ժամանակակից խտացուցիչը պետք է ձեռք բերվի օգտակար հանածոների վերամշակման ոլորտում համաշխարհային հայտնի արտադրող ընկերությունից։ Դա ինչ է, մետաղական կառուցվածք է, որտեղ կենտրոնախույս արագացման ազդեցության տակ անջատվում է ջուրը հյուսից եւ վերցված արդեն բարձրացված ջուրը օգտագործում ենք նորից հաստատիչ ֆաբրիկայում։ Վերենշված այս երկու խոշոր ծրագրերը ուղղված են բնապահպանական եւ տեխնիկական ռիսկերի նվազեցմանը, որոնք կոմբինատի առաջնային խնդիրներից են։ Թեմայի շուրջ անցած շաբաթ լրատվամիջոցներին տված հարցազրույցում կոմբինատի կայուն զարգացման գծով տնօրեն Արմեն Ստեփանյանը մասնավորապես ընդգծել էր. «Ինձ համար էականը մեր որդեգրած քաղաքականությունների շրջանակում այս նախագծի բնապահպանական, ջրային ռեսուրսների ռացիոնալ օգտագործման, կլիմայական փոփոխություններին ադապտացիայի, արտադրական պրոցեսի արդիականացմանը, միջազգային չափանիշներին համապատասխանեցնելուն ուղղված ջանքերն են, որոնք ինչպես եւ խոստացվել էր, իրականացվում են»։